Ձեզ հարգելի բաժանորդը հիմա ձեր եթերում է Նարեկ Տերկրի Քորյանը։ Եվ Գոր Բաբաջանյանը։ Ինչպես գիտեք, ես հայտնի կանալիստ եմ, որն իմ գործընկերն է Մանվել Քիդին։ Նրանում ես դարձել հայտնի եւ գրում եմ ֆիլմեր, ներկայացումներ։ Ինչպես գիտեք, Նարեկն էլ նոր կանալիստ է, իմ գործընկերն է, ես նրա շնորհիվ ես բացելու եմ նոր կանալ, նրա նայելը ֆիլմերի գրող։ Ինչպես գիտեք, մնացած տեղերում հայտնի է դառնալու Նարեկ Տերկրյանի անվանումն ու ազգանունը։ Մենք այսօր ուզում ենք, որ այսօր լուրը եկել էր ցունամիի մասին դասուկը, անցնենք մեր բուն թեմային։ Մենք այսօր դիտելու ենք ծիծաղալու վիդեոներ։ Ծիծաղալու վիդեոները կոչվում են բանի մասին, այդ խնդալու վիդեոների մասին են։ Հիմա մենք կդիտենք այդ ծիծաղելի վիդեոները։ Նարեկ, որ խնդրեմ, կդնես այդ վիդեոն։ Es un poco magri. Ay, Kant Pink Musankam, բայց քիչ անց մենք կլսենք Նարեկի եւ Ջուլիայի Shape of You այն ցիտաղալի վիդեոն։ Sentiment kosirov nor ashkharum yesine im hokumet havakol siro tachan shinel tui kushnes tui kushnes sarumen kezanov yes kosinen biti aprem kosirov shat shat sireti akerat lusinaman akach kerat annaman izdaselen khlatar
Stay tuned!